Երկու հանրային հեռուստաընկերության եթերում գտնված երազն է հայտնի մարդկանց անհայտ կողմերի ու երազանքների մասին։ Այսօր մենք վայելելու ենք մի մարդու ներկայություն, ով չնայած իր ապրած տարիներին ու փորձառությանը շարունակում է երազել և վայելել իրականացած երազանքների հաճույքը։ Չնայած իր տարիների ընթացքում վաստակած բազմաթիվ կոչումներին, շքանշաններին, վերջերս բոլորովին վերջերս ավելացան ևս մի քանիսը Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակ հայրենիքում ունեցած ավանդի համար, ինչպես նաև պատվավոր երևանցի և Ռուսաստանում հայերի միության նախագահի կողմից ոսկե մեդալ, այն էլ ադամանդներով։ Իմ այսօրվա հյուրն է Ալեքսանդր Գրիգորյանը։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Համեցեք, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Իսկապես կարծում եմ անհամար են ձեր ստացած մրցանակներն ու շքանշանները, բայց միջև այդ ամենին անդրադառնալը եկեք դիտենք մի տեսանյութ։ Կրվարար, առաջատար ու դաշնակահար, այսպես էին ընկալում Ալեքսանդր Գրիգորյանին Բաքվի իրենց տան բակում մանկության տարիներին։ Բակի տղաները նրան հարգում էին, որովհետև գիտեր նվագել ու ղեկավարել բակային ֆուտբոլային թիմը։ Դպրոցական տարիքում ավագ քրոջ նախաձեռնությամբ Ալեքսանդր Գրիգորյանը սկսեց դաշնամուր նվագել սովորել։ Սկզբում տարվեց երաժշտությամբ, բայց ժամանակի ընթացքում հաղթեց ֆուտբոլը և մատների հմտությունը զարգացնելու փոխարենը դարձավ պատանեկան ֆուտբոլի ակումբի չեմպիոն։ Բայց 20 տարեկանում ի վերջո կողնորոշվեց և ընտրեց թատրոնի ճամփան։ Որոշեց մեկնել Լենինգրադ սովորելու, իսկ ընտրությունը ծնողների համար ամենևին էլ անակնկալ չէր։ Իսկ հոր խորհուրդն այսօր էլ ականջներում է. «Ապրիր այնպես, որ ոչ միայն քեզ լավ լինի, այլև շրջապատիդ»։ Հորից բարություն, մորից պահանջկոտություն ժառանգած Ալեքսանդր Գրիգորյանը դեռ ուսանողական տարիներից մի երազանք ուներ ու դրանով էլ եկավ Երևան՝ մայրաքաղաքի ռուսական թատրոնի հեղինակությունը դարձնել համամիութենական։ Գրեթե կես դար ղեկավարում է Երևանի Ստանիսլավսկո անվան ռուսական թատրոնը ու դեռ 100 տարին բոլորելու ծրագրեր էլ ունի։ Պարոն Գրիգորյան, հիմա էլ եք կրվարար, թե… Թե մեկ էլի, եթե պետք է անպայման, չեմ կարա ասեմ, որ ես սիրում եմ կրվելը, բայց եթե պետք է գա, անպայման կկրվեմ։ Իսկ ինչպես էիք կարողանում համատեղել ֆուտբոլը և երաժշտությունը և խախտել այդ կարծրատիպը, որ երաժիշտ տղան կարող է նաև խուլիգան լինել։ Գիտեք, բաբշե, ես փոքր էր, ես շատ էի սիրում ֆուտբոլ, մինչև հիմա սիրում եմ։ Այդ վերջի անգամ, որ հիշում եք, չէ, որ եկավ մեզ մոտ Իտալիան եկավ, ես գնացի, Տողոսեց, Սաշիկի, ես գնացի, ես նայեցի ֆուտբոլ, մինչև հիմա պրոստը, ոնց որ ասում են, «Աբաժայու ֆուտբոլ», որովհետև ֆուտբոլի մեջ ինչ-որ բան կա, ինչ-որ դինամիկ բաներ կա, որ ինձ շատ հուզում եմ, ես հուզվում եմ։ Եվ այդ տարիներում, որ ինձ 15-16 տարեկան է, ես սկի միջև հիմա չեմ հիշում։ Հիշում եմ, որ տրեները, որ իրան եթե դուր չգալիս, ոնց էի խաղում, ես ասեց, «Դիրիժոր չորտովի, դի դոժն իգրատ լուտշի, դի դոժն դիրիժիրովիտ կամանդի», այդ տրեները ասում էր, պապաս ասում էր, «Ուչտի», դե Կատակով ասում էր, որ «Ուչտի», ու ացա բլը դվա ումնիխ սինը, ա տրիտի բլ ֆուտբալիստ Կատակով, բայց ինչ-որ լավ բան ասեց, որհետև ես մի անգամից ասեցի ինձ համար, ես ասեցի, և մամաս շատ դուրա եկել, որ ինքը սիրում էր թատրոնը, և ինքը անապրեպելա ռուսկոյ լիտերատուրը ու արմյանսկը շկոլի, ինքը լավ գիտեր էլ, լիտերատուրը վսյո էտը բլա յո ժիզն, վերյան ապրումներ էլ, և ինքը ասեց շատ ուրախաց, և ինքը, և նորան իմ մեծ քույրս, որ ես ասեցի, ուզում եմ դառնամ ռեժիսոր։ Ֆուտբոլից հրաժարվեցի։ Ասեցի, արտիստ իլի ռեժիսոր, այսպես եղել եմ։ Այնուամենայնիվ, ո՞ն է ձեր սիրած ֆուտբոլային թիմը։ Բա, և մարզիկը։ Ոնց պետք է։ Առաջինը մեր Արարատն էր, 1973 թիվներ, որ ես մոտիկ էի Մարկարևի, Պոգոսովի, Զանազանյանի, Կոլյա Կազարյանի, Արկադի Անդրեյանի, շատ մոտիկ էինք, մինչև հիմա Մարկարևի հետ և Սիրոժայի հետ շատ մոտեկություն ենք անում և իրար պաշտպանում ենք, եթե պետք է հետ։ Իսկ թիմ, հիմա։ Հիմա, բապերվող Հայաստանը է։ Լ
Լավ, դուք մեծացել եք մի քաղաքում, Բաքվում, որը խորհրդային տարիներին այլ էր ու դուք սիրում էիք ձեր ծննդավայրը, իսկ ինչպես եք հիմա վերաբերվում այդ քաղաքին։ Այդ քաղաքին գիտեք, ոնց որ հիշում եմ, ինչ որ ես եմ հիշում, այդ չտեսնված քաղաքին, շատ լավ ենք իրար հետ, բայց չեմ կարա չասեմ, որ հայերը միշտ առաջ էին։ Եթե մենք կռվում ենք ազերբայջանցի հետ, էլի մեկ-մեկ լինում էր այդ, մենք գնում ենք Ստարոյ կրեպոսի, в центре никто не дрался, մենակ իրանց մոտ են կռվում, և իրանք հարգում են մեզ, որովհետև ուժեղ ենք, շատ ուժեղ, և մոտ 400,000 հայ ազգն դեղ ա եղել էր, Բաքում, դե Բաքում, որտեղ որ կուզես կասես, հետը Մանթաշովը, հետը Տավո, հետը հայերը, որ ապրել են դեղ, պապաս էլ լավ տուն ուներ, երկու տուն ուներ, մեծ տուներ ուներ, մեկը 240 մետր տուն էր, Պրոսպեկտ Կիրովը 10, մինչև հիմա հիշում եմ։ Բայց այդ քաղաքում կայացվեց ձեր ճակատագրական որոշումը, ընտրել ցիկ թատրոնը։ Այո, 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 և ես մտա թատրոն առաջի անգամ, ինձ ընդունեց, հետով աշխատեց Տավստանոգիում մոտ Մարկ Լյովիչ Ռեխելս, Բարիս Յուդին, շատ մեծ դերասաններ են ու ռեժիսորներ են։ Լավ, ճիշտ ասած, այնքան ասեցին, որ դու должен поехать обязательно в Москву, в Ленинград, որ ես վերջով ասեցի, պետք է գնամ։ Պապաս միանգամից ասեց, կունթունվի, մամա ասեց, չէ, դժվարդ է, վախենում եմ, պետք է շատ փող տաս, ինքը շատ կմնա 3-4 ամիս, ովշիմ, բայց վերջը լավ էր, էլ են լավ էր։ Ձեր հայրը խանութ պան էր, իսկ մայրը ռուսաց լեզվի ուսուցչուհի, մասնակցություններ, որոնց ազդեցությունը ուղղակի չէր կարող ինչ-որ կերպ ձեր վրա չանդրադառնալ, որ հատկանիշներն եք ժառանգել։ Ասեմ, քույրս, она была очень хорошая пианистка, шопенյանка, որ ասում են, և իրան, вокруг нее собирались деятели культуры, Константин Арбелян, кстати, Миасин Сурумин, Бакинской консерватории, Чингис Садыхов такой был очень большой пианист, это Мезмот Галисен, певцы, Пичковский, такой блестящий тенор. У нас обстановка была, Мермут Мертана, очень искусственная, театральная. Курис Еркумер, Парумер, Новакумер. Эта атмосфера инзамар ամենակարևորն էր, էլի, հետով Բաքում հայատում ես ինչ-որ բան անում էի, թատերական բաներ, բան մազ ստեղ ընդեղ վազվզում ենք, անում ենք ֆուտբոլի, մեկ-մեկ ֆուտբոլ, մեկ-մեկ թատրոնի, ովշեմ, կլիմըտ բլ խարոշը, լավ էր, իրար սիրում ենք, հետով մամաս, իմ մամայինց շատ են սիրում, որովհետև она очень хорошо пекла пироги, банман, это у нее сердце было доброе, было расширено, и ինչ-որ անում էր, անպայման մեկի հետ պետք է կսվել, էլի։ Այ, ձեր ծնողները երկար ապրել են միասին, մոտ 50 տարի, և ոսկե հարսանիք են անգամ նշել։ Այ, մի ասացավ, այ։ Եվ իսկ դուք անընդհատ փորձել եք փնտրել ձեր սերը, և կարծես թե դա դարձել է ձեր էությունը։ Ես կարծում եմ, ձեր վերջին սիրուն դիմավորելը կարող ենք մենք համատեղել գեղեցիկ երաժշտությամբ, չէ՞ որ նաև դուք հիանալի դաշնակահար եք։ Չէ, հնալի չեմ, բայց ես կարամ, դե երեի համար և իմ վալսս, լյուբիմըի։ Համեցեք, գործիքը ձերն է։
Պարոն Գրիգորյան, ձեր տիկինն արդեն այստեղ է։ Բայ, պրիվեստում, սավատան։ Իսկապես ինձ անչափ հաճել է ձեզ երկուսիդ տեսնել այստեղ։ Ինչպես եք դուք ծանոթացել միմյանց հետ, գիտենք, որ շատերն են լսել այդ պատմությունը, բայց կարող ենք կարծում հակիրճ պարզապես ներկասնել, ի վերջո ինչպես եք կանգ առել դուք Թամարայի վրա։ Դե, թող Թամարան պատմի, լավ, սկսենք Թամարայից։ 14 տարեկանում ես ընկերուհիս աշխատում էր ռուսական դրամատիտական թատրոնում, ես մտա թատրոն եւ Սաշան Բեմում Վարդադզորսկի Պիրիպալուխ էր փորձում։ Պտտվեցի ընկերուս, ասի, այս շատ կերազե, որ ինքը լիներ իմ ամուսինը։ Իհարկե ծավացինք, շատ ուրախ ու եւ մինչեւ հիմա ուրախ է, շատ ուրախ եմ իհարկե։ Հա, եւ հանդիպեցինք մեր խանումային 500-րդ ներկայացումներ նոյեմբերի 5-ին 90 թվականին։ Ու երևի նենց ստացվեց, որ ես կանգ առա իր վրա, շատ էի երազում, որ իմ ամուսինը լիներ։ Դուք անընդհատ սիրահարվել եք եւ հետաքրքիր է դա ձեզ մոտ բնավորությունը, թե դուք պարզապես կյանքում փորձել եք փնտրել այն, ինչ այդքան տարիների ընթացքում չեք գտել։ Մի բան ասեմ, ճիշտ ասած, ես մի բան չի եղել, որ պետքա փնտրեմ, նայեմ, ոնց ա, ինչա։ Դե ամեն մեկին իրան կյանքը ուրիշ կյանքեր է, առաջինը այդ առաջինն էր, ամենալավ սերը դեն էլ Սանպետերբուրգ Լենինգրադում նելին, այդ ուրիշ էր, այդ 7 տարի որ ապրել ենք, այդ ամբողջ պատկերացում եք ինստիտուտը եւ միասին վերջացրեցինք ինստիտուտը եւ ես ու ռեժիսորը ինքը դերասան, այդ ուրիշ էր։ Երկրորդը ինքը շուրի բան, եթե ինքը այսպես եղավ, ցանկումս այսպես եղավ, որ Տանյան հնազաբերեմինելա, ճիշտ ասած, вот, и ей нельзя было делать никаких операций, говорит, корова манарели. Врачи это мне объяснили, и я, большому сожалению, ничего, рима, тишта-тишта, асэм, от одной жены перешел к другой, спасая жизнь и ребенка, и этой женщины. Это герорта, она и или чем карасэм, вор, меня камчин, вор, сериарвелем, նման բաներ, ոնց որ Տամարան, նման բաներ, չորրորդը Էլաներ Չիրիպանովա, դերասանուհի իր էր։ Ուշմ, Էլավա չի հարցնեք, որովհետև ջիգերս վարում եմ եք մեր ուրիշ։ Այնուամենայնիվ, ինչպես է հարաբերությունները, արդյոք դուք խանդով չեք լցված եւ ինչպես է ձեր, կարելի է ասպես ասել, ձեր բոլոր սերերի ռեժիսուրան, ընտանիքում տիրող ռեժիսուրան։ Դե ռեժիսորը մեզ մոտ, конечно, Թամարանա։ Ես որ գալիս եմ թատրոնից, ուժը էլ ուշ չունեմ ռեժիսուրայի համար։ Չէ, ճիշտ ասած, ես շատ հանգիստ եմ, որովհետև Տամարա ինչ որ բան ունի, որ երեխեքը իրան մենակ չեն սիրում, շատ հարգում են երեխեքը, իրա խոսքը մեզ համար մեծ բան է, այդ հանգիստ ձեզ համար ասում եմ։ Երեխաների դաստիարակությամբ հիմնականում դուք եք զբաղվում, թե համատեղ։ Չէ, Տամարան զբաղվում իր գործն է եւ ինչ որ անում է, ճիշտ է անում։ Ես եմ զբաղվում ասնում, որովհետեւ ես ինքը զբաղված է թատրոնով։ Հետաքրքիր է, արդեն երեխաների մոտ նկատվում է արվեստի ուղղությամբ։ Իհարկե, իմ աղջիկս երբ որ պետք է 10-րդ դասարանը ավարտեր, ես ցվեցի, ես շատ եմ երազում, որ ինչ որ մեկը յուրիստ լինի, իրավաբան։ Եվ աղջիկս տվեցի պարապելու իրավաբանության համար։ Կես տարի հետո բոլոր դասախոսները զանգարեցին, ասեցին, «Այս երեխան մեղ կա»։ Ինքն նվագում է, երգում է, ինչ որ մի բան է բեմադրում։ Դու ինքը շարունակում է իր պապայի գործը, ինքը երրորդ կուրսում է թատերական ինստիտուտը եւ ախտը ինչ որ մի բան է փորձում թատրոնում անել, իսկ տղաս ես հույսով։ Իհարկե բեմում խաղում են։ Երկուսով էլ խաղացել են, աղջիկս խաղում է միջև, հիմա տղաս էլ փորձում է։ Տղա Օդեսայում առաջին պրեմիա ստացավ Լունի Չուդովիչը, ուրեշը։ Շնորհավորում եմ։ Սաշան ստացավ։ Բայց հիմա ուզում ենք Սլավոնակ տեսնենք, փորձում ենք Սլավոնական համալսարան մյուս տարի։ Երևի թե երևի երազանքը կերականանա, մեկնում եք երավաբան կդառնա, բայց չգիտեմ, գեները շատ մեծ բան են։ Այնուամենայնիվ ձեր երազանքները կապված ձեր երեխաների հետ ինչպիսին են։ Գիտեք, ասեմ, ես շատ եմ ուզում, որ Նորայի մոտ ինչ-որ բան ստացի, որ հետև ոնց ռուս ասմա,
она одаренный ребенок. Не только потому, что поет, танцует. Ирян Хелка Митка Татроны Варя, Евтранов Збагвума, Картума, Иншурбана, Тунагалиса, Таннеля Збагвум Транов. Сашан Микичуриша, Сашан футболы масин, инчузмик харцри, инчузмик харцри. Да, хайрикинек. Да, йо, это, есть манче масин. Инка кара, узмес Испания, узмес Италия, вот че масин, Хаястан. Двая, вторая группа, третья группа. Инка сирима футбола, бач, тумантишта асу, мишур банка. Дипломат он. Да, не то, что дипломат, понимаешь, в семье нельзя, чтобы были все в искусстве театра. Ампайманчи. Тем более инка уже хагацеля, инка уже банасгум. Конечно, шатасирим театром, шатасирим. Бат, это уже каука, или вон субрасумен. Тох инфур банов сбагми вор перспектива у нена. Тагамарта перспектива. Чем узумасам вор дерасана тагамарчу? Че? Бат, им узели это. Ев мецбана вор тамаранеля. Сюрмет юрист, юрист, дипломат, инканалиюристи, дипломат, чтобы он умел защищать свою страну. Вор пашпаны, мер жогортин пашпаны, мер ергири пашпаны. Это мы так иркали. Цель ираханели апаганты, что мы к Хаястану? Ампайман. Вецит чор соки эндеген. Чор соки. Мекка. Значит, чёр соки американин. Сиэтлом, Лас-Вегасом, Лос-Анджелесом, чёр соки. Шатэ музум вор мезмут. Вообще, есть мутацум, вор, это орэкага вор аэропортом, калини, вывеска такая, что была. Все билеты на Ереван проданы. Вор, это амбохч, мер азга, галисан Ереван, чем... Чем Москва ничего, вон спет кому-то нэнг. Батите эт банка лени, шатла шат мед банка не, ев ерехеке вор. Галисен Ереван вообще шатен кураханом, шат. Ընտանիք, ընտանիք, բայց թատրոնն էլ ձեզ համար մեկ այլ ընտանիք է, որտեղ դուք բազմաթիվ տարիներ եք անցկացնում եւ օրվա մեծ մասն եք անցկացնում. Եվ այդ ընտանիքը ձեզ համար պատրաստել է անակնկալ. Ուշադրություն դեպի էկրան. Самсоныч, вы так универсальны, так выделяетесь среди всех, что в этом смысле уникальны. Вам не признаться в этом грех. По всем параметрам вы главный, на этот счет специалист. Вы безумны и нормальны. Вы лирик и экономист. И чтобы вам улыбалась удача, и великое счастье в ваш дом заходило почаще, иначе... Мы к вам силой его приведем. Чтобы сбывались мечты и желания. Остальное уже не вопрос. И, конечно, чтобы вы были с нами. Наш Самсоныч, наш друг и наш босс. Управлять непростая работа. Особенно в нашей среде. Нужен такт, доброта и забота. Ну а в театре так, как нигде. И за то, что вы внимательны самые, даже в будни умеете быть. Вас актеры и милые дамы всей душой смогли полюбить. Այսպես էին ձեզ ընկալում ձեր ընկերները, ձեր դերասանները, որոնք ամեն օր շփվում են ձեզ հետ։ Հետաքրքիր է, իսկ դուք ձեզ ինքներդ ընկալում եք որպես բոս։ Գիտեք, ասեմ, եթե, ну, например, Նորտարի, այդ անպայման պետք է գան մեզ մոտ։ Դամարան շատ ասիրում հանդիպել իրանց հետ, հետով նակրվայիտ մաստոլ, ուրեմը մոտ 120-130 հոգի, այդքան օրվա մեջ գալիս են, Թամարան էլ լավ-լավ տեղավորվում են։ Այո, այո, տեղավորվում են եւ ուրախ անցկացնում ենք, շատ ուրախ իր հետ որ հանդիպում ենք։ Եվ ինչ որ կա, չկա, միասին ենք լինում մեր կոլեկտիվի հետ, ռուսական տրոպնի հետ։ Ուզում ես պրեմիերա, ին պրեմիերա, նաթա ուրիշ ռեժիսորի պրեմիերա, ամբողջ թատրոնը միասին հավաքում ենք ի Начинается большой праздник. Ев паруменг, еркуменг, че лавенг, ничего, апруменг, лавенг, апруменг.
чем Карасовым. Весело живем. Вообще, мне кажется, что в театре жизнь должна быть веселая, улыбаясь, даже работать. Аж хаду мест, бат, ничего, рампайма петка, ураханалов ничего в банане. Стачи угрюмы, эт петка, эт режиссура, эт мизансцена, стех, стех. Петка амбуч ко коллективам, мяцнес вор ураханалов. Դե կարծում եմ այս անսպառ ենթուզիազմի գրավականը նաև Թամարան է եւ հետաքրքիր արդյոք Թամարան չի հոգնում այդ ակտիվ եւ բուռն ռիթմից։ Չէ, չեմ հոգնում ես։ Ես շատ շատ լավ է այդ ակտիվ ռիթմը։ Մենակ ես թատրոնում մեր տունն է իրոք, որովհետեւ մենք մեծ մասը թատրոնում ենք անցկացնում։ Երեխեքը երեխաներով իհարկե զբաղվում են երեխաներով, բայց թատրոնը ամբողջ կյանքը 47 տարի, մոտ 50 տարի է մարդը թատրոնին նվիրել, եւ պետք է ամեն ինչ անել, որ դա շարունակվի։ Պետք է ամեն ինչ անել, ես գտնում եմ, որ կյանքը շարունակվի, իր երկար կյանք ունենա, որ ղեկավարի այդ թատրոնով։ Չէ, ես չեմ հոգնում։ Конечно, баннерка русакан театрона. Минки вор уриш азга, че мец азга, бат уриш азга. Бат Хаястане хамар эт шат петка. Эт иранс культуран, мировая культура, вон сворасумен. Иранс эстетикан, иранс этикан, театрони этикан, эт мец бан, эт мец бана. Эт петка мцненг Хаястане меч, вор этев, эт хима, тиш насац, Այնքան լավ չի էլի մեզ մոտ, մեզ մոտ Հայաստանում ասում եմ լավ չի։ Այնտեղ էլ երևի վադացավ, բայց մենք շատ ենք ուզում։ Ես նաև մտածում եմ, որ 100-ամյակը թատրոնն էլի, ռուսական թատրոնը, որ ռուսական թատրոնն էլնի եւ լավ խոսքերով մեզ մեկ-մեկ հիշեն, ուրախ կլինեմ, այնտեղ ես ուրախ լինեմ շատ։ Դե կարծում դրվաղ է դրա մասին խոսել։ Թամարա, հետաքրքիր է թատրոնում Ալեքսանդր Գրիգորյանը տարբերվում է տանը։ Իհարկե։ Ինչպեսին է Նատանը։ Նատանը շատ հանգիստ, շատ։ Ես միշտ իմ աղջիկաս ասում եմ, ես կերազեի, որ քո ամուսինը քո պապայի 25%-ը լիներ։ Իրոք։ Ոչ մի չէ բաղ, ես այս 22 տարիա չեմ լսել։ Ոչ չի կարի, այո, որև ինքը ամեն ինչ, ոչ թե ամեն ինչն է, դաստուպնի բաների իհարկե, բայց ինքը շատ բարի, շատ հանգիստ, հոյակապ հայր, հոյակապ ամուսին, ես միշտ ասեմ, տան ինքը շատ բարի է, շատ լավնա։ Ինչպես է կարողանում խուսափել ոչ բարից, հատուկ հնարքներ կան։ Գիտեք, ոչ ոնց պետք է ոչ ասեմ, вообще японцы, ասում են, что они никогда не говорят детям «нет». Это если вы мотоцикл, мы ереви, мы пасны к Сантаре Арач. А сум ереви тиштает. В ретев, вон сиреха, и касес, инка има, ирян сирт, инчвор бана узум, инчвор узма какой-то поступок хочет совершить, то ваны, то хмикич, бать, конечно, не преступление какое-то, какое-то, да. То ханы, мичев има, порции то, Իրա մտքով, իրա ջիգերով, իրան սիրտով թողելնի։ Չկոտրես, բայց։ Այո, չկոտրես, էլի, ինձ չեն կոտրել, ինձ չեն կոտրել, երևի ինչ-որ բան ստացվել, այդ որևէ հայրս, որ ասում էր, ամենա լավ բանը, եթե քեզ լավ է զգում, այնպես արա, որ կողքինդ ինքն էլ լավ զգա, եւ մայրս, որ Добрая душа, вон, сорасум, инчвор петка, хаятум, инчвор хантрумен бан, тетя Аня, это помогите сделать, тетя Аня, это переведите, тетя Аня, это решите задачу. Это баннер, кавор, есть, ну, какие-то селемет, есть сорелем. Чинаят есть специальным вам темарель. Че? Да, это в курес, мец, ирянанану норая. Время есть Сашикем, курес норая. Հիմա էլ Սաշիկ ունեմ, Նորան էլ ունեմ, պրադալժենի է դինաստի։ Հիանալի է, կարծում եմ հաղորդման վերջում բլից հարցերը չեն խանգարի, որպեսի ավելի լավ ճանաչենք ձեզ, այն թաքնված անկյունները, խնդրեմ պատասխանել արագ, առանց երկար մտածելու, որն է լիարժեք երջանկությունը։ Самое большое счастье для меня будет, если я увижу, как моя внучка выходит замуж, и чтобы я участвовал. Это великое счастье будет. Хотя я до этого жду, чтобы сын женился, и дочка вышла замуж. Это великое дело. Дети, мэк-мэк асумен, что внуки, че это, авели, шатанг, сирум, им кажется, схалбана.
Երիխեքը ուրիշ են եւ թորնիկը ուրիշ են։ Իսկ ձեր լարժեք երջանկության լարժեք երջանկությունը երևի իմ համար դա է, որ ապա Սամսոնը շատ երկար կյանք ունենա, մեր գլխից անպակաս լինի եւ երեխաներից կայանալը։ Լավ, ինչը չեք ներում մարդկանց մեջ։ Օ, այդ հարցը, որ ամեն մեկը ասում են, ну, ճիշտնասած պրեդատելիստը, որ ասում են, այդ վադը բանա էլի։ Ինչը դուք չեք կարող ներել մարդը։ Ես չեմ կարող ներել, որ շատ մոտիկ մարդը քեզ մեջքից է հարվածում։ Լավ, իսկ ինչն է այն ամենակարևորը, որը պիտի անպայման տակ ու տալիս եք ձեր երեխաներին։ Добро и внимание. Внимание, ласка. Это ереха петка сирец. Сир ампайманчи лопастаешь ван. Это ампайманчи, че? Пати ничего разума ерехан. Это момент ара. Это момент. Мяса валканек. Валчи мусураканек. Митарец это вканек. Мяканец петканец. Есть это момент с гумем. Вор петка. Мяна карам харсунем. Для чего? Инчи амар. Мяканец тагаси ахчика. Асумен. Ев мяна киранк. Ինչ որ եղել է Զարան, բանը Անուշկան, Ստեփան, Սամսոնը, երբեք չեմ մերժել, երբեք։ Եվ это есть внимание и чуткость по отношению к детям. Ձեր տեսակետը։ Մաղթասիրությունը երևի թե բարյությունը, մաղթասիրությունը, որ բարի լինենք մեկս մյուսի հանդեպ։ Եթե հնարավորություն ունենայիք սկսել կյանքը նորից, ինչը կփոխեիք։ Баннерка вор кпохей. Баннерка кпохей, бач. Вообще гянка с батчанцы, цаватан. Петелясем, а. Бач баннерка вор мичевима. Вор хишумем вадемгум. Ну, к примеру, арачекинес нелин, мичевима томангиди. Мичевима згумем вос ес мегаворем. Чинаясь ничего арелем, это арелем во имя жизни других людей. Бач մեղք ունեմ, այդ մեղքս ունեմ եւ չգիտեմ ճիշտ ասած, կեսով էլի, կեսով։ Բա վերջի տարիները շատ ուզեմ, որ միասնենք երեխեքը բոլորը, չէ, Աստված դա թող այսպես մնա։ Իսկ դուք։ Ես երևի ոչ մի բան չի փոխի։ Հիանալի է, իսկ ո՞րն է ձեր առավելությունը։ Я стараюсь быть объективным։ Եվ վերջին հարցը, ո՞րն է ձեր գտնված երազը։ Ասեմ իմ ընտանիքը, ես ասեմ, ես я мечтал всегда, чтобы у меня был дом, большая квартира, дача, ещё одна квартира, кабинет. Это ինչ որ հիմա կա, այդ եղելա։ Եվ գանկից բան չեմ ուզում ճիշտ ասած։ Ինչ որ հիմա գալիս է, արդինա, մեդալի, այդ уже կարողալնի, կարողաչիլնի, այդ անպայման չի, ոնց ասում են։ Начинается, я очень благодарю и Сержа Азадовича за то, что такой высокие почести были оказаны мне. Я благодарю всех тех, которые господина Маркаряна за уважение к моей личности и господина Абрамяна. Но все это уже кроме того, что базово это семья Энданика Ев Горца. Ко коллектива. Ура, есть тиш на сад шатам сирюм. Ев тежварте, а я станом кенерек. Ампайман ни эт марта, и макачарек мартон, бор эмбеса сирюм урек, вон сор ес. Мер коллектив. Айсписин эр Александр Григорян, пари паханчкот, ев сирахарвох. Шнаракал эманчап. Тиш шнаракал. Етерюм гатнават еразнеш.